Սովորում եմ Արևելյան դպրոցում առաջին դասարանում։ Այսօր մենք կնկարենք պապն ու Շաղգամը։ Դռան առաջ մի անգամ պապը ցանեց մի շաղգամ։ Շաղգամն աճեց, մեծացավ, պապը տեսավ, զարմացավ։ Պապը քաշեց, քաշքշեց, շաղգամը հողից չհանեց։ Պապիկը կանչեց տատիկին։ Տատը պապից, պապը շաղգամից հա քաշեցին, քաշքշեցին, շաղգամը հողից չհանեցին։ Տատիկը կանչեց թոռնիկին, թոռը տատից, տատը պապից, պապը շաղգամից հա քաշեցին, քաշքշեցին, շաղգամը հողից չհանեցին։ Թոռնիկը կանչեց շնիկին, շնիկը թոռնիկից, թոռնիկը տատիկից, տատիկը պապիկից, պապիկը շաղգամից հա քաշեցին, քաշքշեցին, շաղգամը հողից չհանեցին։ Շնիկը կանչեց փիսիկին, փիսիկը շնիկից, շնիկը թոռնիկից, թոռնիկը տատիկից, տատիկը պապիկից, պապիկը շաղգամից հա քաշեցին, քաշքշեցին, շաղգամը հողից չհանեցին։ Փիսիկը կանչեց մկնիկին, մկնիկը փիսիկից, փիսիկը շնիկից, շնիկը թոռնիկից, թոռնիկը տատիկից, տատիկը պապիկից, պապիկը շաղգամից հա քաշեցին, քաշքշեցին, շաղգամը հողից հանեցին։ Հաջողություն։